Ֆինանսավորում եթե խոսքը գնում է ակումբի մասին, շատ մասնակիցներ կան, որ իրենց սեփական միջոցներով օգնում են։ Ոչ մի գրասենյակ չի օգնում, միայն անհատական է։ Իշխանական իշխանական շրջանակներից ներողություն ձեզ քննադատում են, ասում են, որ դուք փոխկապակցված եք եղել նախկին իշխանությունների հետ։ Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, նաև Արման Բաբաջանյանն է ասում, նրանց հետ դուք կապեր ունեք, նրանցից ֆինանսավորել եք, նաև Գայանե Աբրահամյանը, իշխող խմբակցության ներկայացուցիչ, ակնարկեց, որ դուք վերջին շրջանում էլ հանդիպումներ եք ունեցել նախկին իշխանությունների հետ։ Ես հանդիպում ունեցել եմ միշտ ու հանդիպում ունենալու եմ միշտ։ Բոլորի հետ էլ հանդիպումներ։ Մենք միասին անցել ենք պատերազմ, Ռոբերտ Քոչարյանը, որ դուրս եկավ կարճ ժամանակով, մենք էլի հանդիպեցինք, խոսեցինք։ Ես հանդիպեմ բոլորին։ Ինձ համար ես Նիկոլ Փաշինյանն էլ կհանդիպեմ, եթե ինքնա ուզում հանդիպի, եւ Ռոբերտ Քոչարյան, ընդհանրապես մեջներից էլ հանեք, որ կա ինչ որ մի հատ չար դաշտ ու վախենակ է դաշտին մոտենալ։ Բոլոր մարդկանց մեջ կա սպիտակը եւ սևը։ Բոլոր այդ մարդիկ անել են հերոսություններ եւ բազմաթիվ սխալներ։ Եվ մի թույլ տվեք, դուք երիտասարդ տղաներ եք, մի թույլ տվեք, որ ձեզ տենց խափեն։ Պարոն Մանուկյան, դուք չկա այդպիսի բան։ Դուրս եկաք հանրային խորհրդից։ Հիմա այստեղ կազմակերպել եք քննարկում վերաբերող Հայաստանի օրակարգային հարցերին, անվտանգությանը, հասարակությանը։ Ինչն էր ձեզ խանգարում հանրային խորհրդում նման հարցեր բարձրացնելու և նաև իշխանությանը ներկայացնելու այդ հարցերի հետ կապված ձեր մտահոգությունները։ Ես կարծեմ այդ հարցի պատասխանել եմ, որ նախևրաջ հանրային խորհրդի գործառույթները եւ այն, ինչ որ մենք անում ենք, մի քիչ իրարից տարբեր են։ Այստեղ մենք ավելի քաղաքականացված ենք այդ հարցերը ներկայացնում։ Հանրային խորհուրդը պետք է քննարկի, բայց հանրային խորհուրդը ունի նաև միսիա, որպեսզի իրենք այդ հարցերը քննարկեն վարչապետի հետ եւ անեն առաջարկություններ։ Օրինակ, նայեք, Սերժ Սարգսյանի ժամանակ էլ ես, որ հանրային խորհրդի նախագահ էի, մենք այսպիսի քննարկումներ անում էինք, փակ իհարկե, եւ հանդիպում էինք իր հետ ու բավականին մեծ սուր վեճեր էին լինում։ Ցավոք սրտի Նիկոլ Փաշինյանի հետ չհաջողվեց այդ ձևաչափանը։ Օրինակ իմ այն հրավերը, որ գար տեսլականը պատուր, դե ես շատ կարևորում եմ, որ երկրի ղեկավարը պիտի ունենա տեսլական, հստակ ձևակերպի, թե ինքը ինչպիսի Հայաստան է ուզում կառուցել, որտեվ ժողովրդավարական պետությունը ժողովրդավարական է մնում, բայց ղեկավարից շատ բան է կախված։ Եթե գար, մենք շատ կոշտ խոսակցություն կունենայինք ոնց որ այստեղ, բայց չեկավ, չունեցան։ Սա մի քիչ տարբեր գործառույթներ են, հետո ես այնտեղ չեմ, հիմա արդեն այստեղ։ Դուք ասում եք քաղաքականացված եք այստեղ, ավելի քաղաքական թույլ եք տալի հայտարարությունները անել, բայց մինչև ձեր պաշտոնը թողնելը, ձեր հայտարարությունները կրկին քաղաքականացված էին, թեև դուք օրենքով չեզոքություն պետք է պահպանեիք։ Քաղաքականացված է, նայեք, եթե դուք ուշադիր նայեք, ես ինչ եի ասում, ես ինչ որ ես կոշտ գնահատականներ, եմ տվել այն սխալներին, դրանք այն սխալներին, որոնք որ վտանգավոր են Հայաստանի համար։ Այդ դրանք քաղաքական գնահատականներ էին, բանը։ Քաղաքականացելով դուք ինչ եք հասկանում։ Քաղաքական գնահատականներ։ Ես քաղաքականը համարում եմ, քաղաքականը դա նա է, երբ որ կուսակցության միջոցով դու փորձում ես կամ ընդդիմություն ես, կամ իշխանություն ես, կամ պայքարում ես իշխանություն պայելու համար, կամ իշխանություն գցելու համար։ Այդպիսի բան չի կարելի։ Ոչ, ես ասի քաղաքական երանգ մեջը կա, բայց սա վեր կուսակցական մի հատ մարմին է, որը փորձում է կուսակցություններին համախմբել որոշակի գաղափարների շուրջ։ Հանրային խորհուրդը։ Բայց եկեք ես չեմ հարցնելու այս ուղի մասին։ Շատ հետաքրքրում է վերնատան մասին, որովհետև տեղեկատվում վծունը քիչ է վերնատար մասին, այսինքն նոր ստեղծող կառույցը մարդկանց հետաքրքրում է ֆինանսական հոսքերը։ Դուք ասեցիք անձիկ մի քանի անուն, հա, Միքայել Մինասյան, Ռոբերտ Քոչարյան, Վիկտոր Սողոմոնյան, գումար փոխանցել են թե ոչ այդ մարդիկ։ Ոչ, հատկապես իրենք էլ անդամ են, չէ՞, Վիկտոր Սողոմոնյանը եւ Վիկտոր Սողոմոնյանը։ Վիկտոր Սողոմոնյանը մասնակցել է, ես չեմ կարող ասել ճիշտ ասած, որտեւ այնտեղ ճորհաշուպայությունը գնում։ Սովորաբար այն մարդիկ, որոնք որ ակտիվ մասնակցում են, իրանց ֆինանսական միջոցները անձնական տրամադրում են։ Պարոն, դուք ասում եք, որ անվտանգության հետ է կապված քննարկումը, բայց Սերյան Օանյանին հրավիրել եք այսօր այստեղ, նրան չտեսանք, սա ինչի հետ է պայմանավորվում, չնայած այստեղ նաև անվտանգության հետ կապված հարցեր քննարկվել են, Լեռնային Ղարաբաղի հետ կապված հարցը եւս քննարկվի։ Ես չեմ ասում, Սերյան Օհանյանի հետ պայմանավորվելին իրան հրավիրատոմս չէր ասել, առավոտյան ինքը պիտի գար վերցներ, ինչու չի ներկա չի եղել, չեմ իմանում։ Կզանգեմ կիվան։ Են հրավեր ազգային ժողով, իմ քայլին եւ Հրուսավոր Հայաստանին։ Ես չեմ իմանում։ Պարոն Մանուկյան, ֆինանսավորումը ցանկը հրապարակեք։
ինձ այնքան զարմացնում է մեր բանը։ Փապաճկության սկզբունքը որն է։ Սա այս ակումբը վճարումները կատարվում են պաշտոնապես, բանկում գրանցվում է, ով է փոխանցել, գնացեք բանկերից իմացեք, գնացեք բանկերից իմացեք, գնացեք բանկից իմացեք։ Ներկայացուցիչներին հետևաբար դուք ձեր ելույթի մեջ խոսեցիք, կներեք, եթե հարցը ծավալեմ, եթե կարելի է, դուք ձեր ելույթի մեջ խոսեցիք, որ 2018-ին Հայաստանը փորձարվեց դուրս բերելու այն համակարգից, որը կար, այսինքն այդ համակարգը ոչ դրական բնորոշեցիք, հիմա դուք այդ իշխանության ներկայացուցիչների հետ միասին նախկին իշխանության նստած եք մեկ սեղանի շուրջ, դուք Հայաստանը բաժանում եք երկու մասի, հա, նախկին, մի րոպե կներեք, նախկին, չէ, ես ասեցի, որ նախկին իշխանությունների օրոք, սկսած Լևոն Տեր-Պետրոսյանից, եղել են շեղումներ, և ժողովրդի մոտ անվստահություն է առաջացել, որ պետությունն է Իրանը, թե ոչ։ Բայց դա չի նշանակում, որ այդ մարդիկ հանցագործեն և այդ մարդկանց հետ դուպտի չնստես նույն սեղանին կամ չքննարկես հարցերը։ Ես այնուամենայնիվ Հայաստանում հաջողվեց ստեղծել սև ու սպիտակ, ու ես շատ ցավում եմ, որ դուք մամուլի ներկայացուցիչներ եք, երիտասարդ եք ու Հայաստանը տեսնում եք սև ու սպիտակ, ես չեմ տեսնում։